Ձեր հարազատը, ձեր, Ում հարազատը։ Ձեր, ենթադրենք, գերի է Բաքվի բանտում։ Եւ Հայաստանի, Ադրբեջանից բենզին ենք բերում Երևան եւ ասում ենք ինչի, որովհետեւ մի քիչ էժան է։ Այ դուք ոնց կվերաբերվեիք ինքներդ, եթե ձեր հարազատը լիներ Բաքվի բանտում, այդ իշխանությանը եւ այդ պետությանը։ Բենզին բերելը հենց իրանց ազատելու մասին է։ Ինչպես։ Ատենց։ Բա այն պահից սկսված, որ հարաբերությունները կկարգավորվեն, այդ հարցերը լուծվելու են շատ ավելի հեշտ, քան այն պարագայում, երբ որ դու այդ հարևանիդ հետ մտնես ագրեսիայի եւ կոնֆլիկտի մեջ, որտեւ ագրեսիա եւ կոնֆլիկտի մեջ մենք 30 տարվա մեջ եղել ենք եւ այդ հարցերը չի լուծվել։ Բենզին բերելը այդ մարդկանց ազատելու մասին է։ Ամեն ապրանք բերելը, ցորեն բերելը, Հայաստանից իրանց, չգիտեմ, մեր ջուրը կամ մեր գյուղատնտեսական ապրանքները ուղարկելը այս հարցերը լուծելու մասին է։ Այդ ամեն ինչը հենց դրա մասին է։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։